Իմ եւ ձեր ճանաչած բոլոր հաջողակ բրենդերն ունեն մի առանձնահատկություն, որով իրենք տարբերվում են մրցակիցներից։ Դա USP-ն է։ USP-ն կամ Unique Selling Proposition-ը բրենդի վաճառքի եզակի առաջարկն է, կամ ավելի պարզ բառերով ասած, ինչ ենք առաջարկում մենք, որ չեն առաջարկում մրցակիցները։ Եկեք անցնենք մի քանի օրինակների վրայով ավելի լավ պատկերացնելու համար։ Առաջինը մեզ մոտ Bizwrap-ն է, որն առաջարկում է ավանդական պլաստմասե կափարիչները փոխարինել էկոլոգիապես մաքուր թղթե փաթեթներով։ Իրենք ունեն շատ պարզ, հակիրճ եւ դիպուկ USP, որով ցանկանում են հաջողություն հասնել պլաստիկին ու նաեւ անվանում են իրենց նորամուծությունը կախարդակ։ Սա շատ լավ օրինակ է, քանի որ միանգամից հասկանալի է դառնում, թե ինչի մասին է այս բրենդը, ինչ արժեքներ ունի եւ որն է իր հիմնական պրոդուկտը։ Հաջորդ օրինակը Shopify-ն է։ Այն հարթակ է, որի օգնությամբ ցանկացած մարդ կարող է ստեղծել իր on-line բիզնեսը։ USP-ն կրկին շատ պարզ եւ հասկանալի է, հարթակ, որի վրա կառուցված է առևտուրը։ Այստեղ նույնպես ընթերցողը միանգամից հասկանում է, թե ինչի մասին է խոսքը։ Իսկ Shopify-ը միանգամից իրեն առանձնացնում է բոլոր այն մրցակիցներից, որոնք առաջարկում են հեշտությամբ ստեղծել կայք, մինչդեռ իրենք Shopify-ը շեշտը դնում է on-line առևտրի վրա։ Մեր մյուս օրինակը Domino's Pizza-ն է, որն անձամբ ինձ համար ունի լավագույն USP-ներից մեկը։ Առաքում պատվելիս մարդկանց գլխավոր վախը ուշացումներն ու սառը ուտելիքն է։ Մինչդեռ Domino's-ը այս USP-ով միանգամից վերացնում է այդ վախը, երաշխավորելով, որ կամ ձեր պատվերը կհասնի ձեզ 30 րոպեվա ընթացքում, կամ դուք դրա համար չեք վճարի։ Ցանկացած հաճախորդի համար սա իդեալական պայման է, քանի որ երկու դեպքում էլ շահած է դուրս գալիս։ Եվ վերջին օրինակը ակնոցի շրջանակներ վաճառող մի on-line բրենդինն է։ Այստեղ եւս առնչվում ենք սպառողների վախերի հետ, քանի որ on-line գնումներն ունեն այդ թերությունը, որ հնարավոր է պատվերը հաճախորդին դուր չգա, երբ այն առաքվի։ Ու հենց այս խնդրի լուծելու համար էլ բրենդն առաջարկում է միանգամից 5 շրջանակ փորձելու հնարավորություն, քանի որ մեկը պատվիրելու դեպքում վերադարձի ռիսկը շատ մեծ է։ Այսպիսով հաճախորդը փորձում է բոլոր 5 շրջանակները եւ ընտրում իրեն ամենահամապատասխանը։ Եթե փորձենք վերլուծել այս բոլոր օրինակները եւ փորձենք հասկանալ, թե ինչ մեխանիզմ է ընկած հաջող եւ դիպուկ USP կառուցելու հիմքում, ապա կստանանք 4 քայլից բաղկացած մի process։ Քայլ առաջին. առանձնացրեք ձեր բոլոր տարբերությունները մրցակիցներից։ Կազմեք լիստ եւ գրեք բոլոր այն հնարավորությունները, որ առաջարկում եք դուք եւ չեն առաջարկում ձեր մրցակիցները։ Օրինակ, եթե դուք ձեր շուկայում միակն եք, ով առաջարկում է անվճար առաքում, ապա սա միանշանակ կարող է լինել ձեր USP-ի հիմքում։ Քայլ երկրորդ. ուսումնասիրեք մրցակիցներին։ Եթե վերլուծեք եւ դուրս գրեք ձեր մրցակիցների USP-ները, մեծ հավանականությամբ կնկատեք բացեր, որոնք կարող եք օգտագործել ձեր առաջարկը կառուցելու ժամանակ։ Եթե տեսնում եք, որ ձեր մրցակիցներն արդեն օգտագործում են առաքման իրենց առավելությունները, ապա ավելի լավ կլինի, որ դուք կենտրոնանաք այլ գործոնների վրա։ Քայլ երրորդ. մտածեք ձեր հաճախորդների կարիքների մասին։ Ուսումնասիրեք ձեր եւ ձեր մրցակիցների մասին հաճախորդների թողած կարծիքները, իրականացրեք հարցումներ եւ դուրս գրեք բոլոր այն կետերը, որոնք ձեր հաճախորդներն ամենաշատն են արժևորում։ Այս քայլի շնորհիվ դուք կարողանաք տեսնել ձեր հաճախորդների ցավոտ կետերը ու առաջարկել այնպիսի լուծումներ, որոնց մասին ձեր մրցակիցները դեռ չեն էլ մտածել։ Եվ քայլ 4. խմբավորեք ձեր կատարած աշխատանքը։ Իդեալական USP-ն պետք է ունենա հետևյալ 3 բաղադրիչները։ Առաջին. ձեր բրենդի որևէ առանձնահատկություն։ Երկրորդ. մրցակիցների USP-ներից բացակայող գործոն, եւ երրորդ. ինչ-որ ֆակտոր, որը շատ կարևոր է ձեր հաճախորդների համար։ Կատարած ամբողջ աշխատանքին նայելուց հետո դուք վստահաբար կունենաք մտքեր, որոնց շուրջ կարողանաք կառուցել ձեր USP-ն։ Եվ երբ արդեն որոշեք, թե որ ուղղությամբ եք ցանկանում շարժվել, ձեզ կմնա միայն տալ գեղեցիկ ձևակերպում մինչև 10 բառի շրջանակներում։ Այսքանն էր մեր այսօրվա տեսանյութը, շնորհակալ եմ դիտելու համար։ Եթե գտնում եք, որ այն օգտակար է, դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին հետագա տեսանյութերը բաց չթողնելու համար, ու իհարկե միացեք մեր Instagram-յան էջին։